Չգիտեք ինչպես կազմակերպել ձեր երեխայի ամառային հանգիստը, ուզում եք նրա օրերը դառնան անմոռանալի եւ հետաքրքիր, առաջարկում ենք անզուգական հանգիստ Մուրզիլկա ամառային դպրոցում։ Ուսումնական եւ ժամանցային ծրագրերն են, սպորտային միջոցառումների կազմակերպում, յոգայի հիմունքներ, ջրային պրոցեդուրաներ, հաճախում թանգարաններ եւ կինոթատրոններ, շախմատ, տիր, երգ, պար, կավագործություն, օրիգամի, խմբակային աշխատանք հոգեբանի հետ, ինչպես նաեւ հնարավորություն ամրապնդելու ռուսաց լեզվի եւ անգլերենի իմացությունը։ Մուրզիլկա ամառային դպրոց, հասցե Պրոշան 18։ Մուրզիլկա, number 1.